Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել ձեռնարկատիրական հաշտարարի մասին օրենքի նախագիծը։ Մասնագետների գնահատմամբ գործարարների պաշտպանության առումով կառույցը բացառիկ դեր է ունենալու։ Մինչև այսօր հաշտարարի գործառույթները թեև հաջողությամբ, սակայն ոչ լիարժեքորեն իրականացնում են հասարակական կազմակերպությունները։ Այնուամենայնիվ նրանք բոլոր դժվարություններ ունեին օրենքով, չունեին լիազորություններ, որպեսզի կարողանային արագ գործողություն իրականացնել, այդիսկ պատճառով նաև նրանց նամակների, նրանց դիմումների, պատասխանների հատուկ ստատուս չկար, ինչը այս օրենքով նախատեսում է, որ կունենա ձեռնարկատիրական հաշտարարը և նրա գրասենյակը։ Օրինագծի համաձայն պետական մարմինները ձեռնարկատիրական հաշտարարի նամակներին և գրություններին պետք է պատասխանեն 10 օրվա ընթացքում։ Հաշտարարը նաև չի խոչընդոտելու անձին պաշտպանել իր իրավունքները այլատյաններում։ Հաշտարարը գործը վարույթ չի ընդունի, եթե այդ դեպքում ձեռնարկատերը կարող է հնարավորություն չունենալ դատարան դիմել։ Օրենքով չի սահմանափակվում, եթե գործարշահերի հաշտարարի գրասենյակում չի լուծվում խնդիրը, բիզնեսը կարող է դիմել դատարան, այսինքն մենք ոչ մի կերպ դատական համակարգին կամ այլ գործող համակարգերին չենք խանգարում, հակառակ ինքը օգնում է։ Ձեռնարկատիրական հաշտարարը հնարավորինս համագործակցելու է այլ կառույցների հետ, մասնավորապես եթե իրեն դիմել են մի հարցով, ուղղակարկում են պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնի կամ պետական տեղական կազմակերպության գործողությունը կամ անգործությունը, ապա այս պարագայում նա զուգահեռաբար նայելու է արդյոք այդ նույն հարցով, նույն դիմումի առարկայով արդեն մարդու իրավունքների պաշտպանը կամ դատարաններ ունեն կայացած որոշումներ և հետևաբար համագործակցելու են այդ հարցում։ Ահարոն Չիլինգայանը սակայն նշում է, որ օրինագիծը փոփոխությունների և լրացումների կարիք ունի։ Օրինակ ձեռնարկատիրական հաշտարարը չի դիտարկելու անանուն նամակները, մինչդեռ Հայաստանում արդեն իսկ գործում է ազդարարման մասին օրենքը։ Օրենքը այդ կապակցությամբ ինչ-որ լուծումներ ունի, հետևաբար իմ կարծիքով լավ կլինի այստեղ ոչ թե ուղղակի մերժել այդ անանուն նամակները, այլ ինչ-որ մի ձև գտնել նրանց ուղղորդելու դեպի ազդարարության մասին որոշության դաշտ, միգուցե իրենք կարողանան դա իրականացնել։ Հակոբ Ավագյանը կարծում է, որ այս ինստիտուտի ներդնումը հնարավորություն կտա ավելի շատ ներդրողների գրավել։ Վստահություն կներշնչի և օտարերկրյա ներդրողներին, և ինչու՞ չէ նաև մեր ներդրողներին ավելի խիզախ ու անվախ քայլեր անելու և ներդրումները ուղղելու, իմանալով, որ անձերից անկախ, այսինքն անկախ նրանից, թե կառավարություններում, հա, ասենք ովքեր կլինեն այսուհետ պետական չինովնիկներ և ովքեր կփոխվեն, մենք կունենանք անկախ գործող ինստիտուտ, որը կպաշտպանի բիզնեսին արտադատարանական կարգով։ BDO Armenia ընկերությունը անհատ ձեռնարկատերերին իրավաբանական անձանց ծառայություններ մատուցելու հարուստ փորձ ունի։ BDO Armenia վարում է նրանց հաշվապահական հաշվառումը, կատարում է աուդիտ, տրամադրում է հարկային իրավաբանական և ֆինանսական խորհրդատվություն։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Դավիթ Անհախտի 23 կոտորակ 6, 5-րդ հարկ, 7-րդ սենյակ, կամ զանգահարելով 010 52 88 99 հեռախոսահամարին։